Իր Վիսոցկին այսօր էլ ծանոթ ու թանկ անուն է շատերի համար։ Անմնացորդ այրումն ու ստեղծագործական կիրքը, ուժն ու հանդգնությունը, բացարձակ անկեղծությունն ու անմիջականությունն էին բազմաշնոր այս արվեստագետի զարմանալի անհատականության ողջ ստեղծագործության ամենաբնորոշ հատկանիշները։ Նրա կյանքում խորհրդային ռեժիմի պայմաններում անվերջանալի մի պայքար էր՝ համառ, մաքարուն, թաքուն ու բացահայտալածանքների, նենք խարդավանքների դեմ։ Որքան հայկական է Վիսոցկին։ Առաջին անձը, որ ձայնագրել է Վիսոցկու երգերը, մոսկվաբնակ հայ էր։ Առաջին կիթառը նվիրել է խորթ մայր հայուհին։ Վիսոցկին կնքված է հայկական եկեղեցում։ Նրա ծննդյան օրը իմ գործընկեր Հայկ Նահապետյանը զրուցել է հետազոտող Մարկ Ցիբուլսկու հետ։ Я, конечно, вернусь. Նրա անունով կա աստղ, նախկին խորհրդային միությունում 200-ի չափ փողոց, պուրակ կամ հրապարակ, նրա անունով կոչվել է օթանավ, նավեր, լեռներ ու ծաղկի տեսակ։ Ճանաչումը համընդհանուր է, բայց մի հատված հռչակավոր Վլադիմիր Վիսոցկու կյանքից քիչ հայտնի է, բայց շատ հետաքրքիր։ Նրա կյանքի հայկական դրվագներից մի քանիսն արդեն բավական են համարելու, որ մեր հայրենակիցները շոշափելի դեր ունեն հանճարեղ մարդու կայացման ճանապարհին։ Առաջին անձը, որ ձայնագրել է Վիսոցկու երգերը, մոսկվայա բնակ հայ էր։ Առաջին կիթառը նվիրել է խորթ մայր հայուհին։ Վիսոցկին կնքված է հայկական եկեղեցում և այդպես շարունակ։ Միացյալ Նահանգներում է ապրում Վլադիմիր Վիսոցկու կյանքը 3 տասնամյակ հետազոտող Մարկ Ցիբուլսկին։ Вот с 49-го по, наверное, 53 или 54-й год 1949-ից մինչև 1953-54 թվականը Վիսոցկին Մոսկվայում ապրել է Լիդիա Սարնովայի ընտանիքում։ Վիսոցկու ծնողներն այդ շրջանում բնակվում էին Կիևում, բայց պատանի Վիսոցկին մնաց Մոսկվայում Լիդիա Սարնովայի հետ։ Իսկ Սարնովան հայուհի էր։ Նա շատ մեծ ազդեցություն է ունեցել Վիսոցկու աշխարհայացքի ձևավորման վրա։ Նա Վիսոցկուն պարբերաբար թատրոն էր տանում, միասին ճամփորդում էին։ Լիդիա Սարնովան ծնունդով Բաքվից էր, նա Վիսոցկու խորթ մոր Եվգենիա Մարտիրոսովայի ազգականուհին էր։ Ցիբուլսկին նշում է, որ Մարտիրոսովան և Սարնովան Բաքու հաճախ չէին գնում, քանի որ ցավալի հուշեր ունեն 1918-20 թվականների հետ, երբ այս քաղաքում սպանվել էին մեծ թվով հայեր։ Հայտնի ֆիլմում, որի երաժշտության հեղինակն ի դեպ նույնպես մեր հայրենակիցն է, կա դրվակ, ուր Վիսոցկին դաշնամուր է նվագում։ Նա դաշնամուր կիթառից շուտ սկսեց նվագել 9 տարեկանից։ Խորթ մայրը Եվգենիա Մարտիրոսովան, որպեսի փոքրիկ Վլադիմիրին համոզի դաշնամուրի գնալ, սկսել էր նույն ուսուցչի մոտ դասեր վերցնել։ Մայրու որդի առժամանակ համադասարանցիներ էին։ Ի դեպ Վիսոցկին հայուհի խորթ մորը կոչում էր Մամա Ժենյա, նրան իրոք ընդունելով հարազատ մոր պես։ Любили португальца. Դավիթին ամենահարազատ ընկերոջս մակագրությամբ այս նկարը Դավիթ Կարապետյանի սեփականությունն է, մոսկվայա բնակ մեր հայրենակիցը, նաև Վիսոցկու մասին գրքի հեղինակ է։ В 70-м году Давид Карапетян привез Высоцкого в Ереван. 1970-ին Դավիթ Կարապետյանը Վիսոցկուն բերեց Երևան։ Վիսոցկին այդ ժամանակ կարեկի մեջ էր եւ Դավիթ Կարապետյանը Երևանում հյուրախաղեր կազմակերպեց, որը Վիսոցկուն որոշ եկամուտ ապահովեց։ Երևանում նա երկել է նաեւ Սևանա լճի աղթամար ռեստորանում։ Սերգեյ Փարաջանովի Թիֆլիսյան տան մոտ Վիսոցկին ծունկի էր իջել, այնքան խորքային էր հարգանքը հայ հանճարի նկատմամբ, պատմում է Ցիբուլսկին։ Վիսոցկու բժիշկն էր Վիրաբույժ Բադալյանը, ու մասին ասում էր, թե իր կյանքն է փրկել։ Վիսոցկին շատ մտերիմ էր Լեոնիդ Ենգիբարովի հետ։ Բոլշայա կարետն է Մոսկովյան թաղամասում էր ապրում Լևոն Քոչարյանը։ Առաջին աուդիոձայնագրությունը դեռևս 1962 թվականին, այն ժամանակ Վիսոցկին դեռ 30 տարեկան էր, չկար, հենց այս թաղամասում Քոչարյանն է արել։ Մեր հայրենակիցը մեծացիվ հայտնի ֆիլմերի երկրորդ ռեժիսորն էր։ Մոսկվայում Քոչարյանին կոչում էին առաջինը երկրորդների մեջ։ 60-ականներին, երբ Վիսոցկին առանձնապես եկամուտ չուներ, Քոչարյանն իր կապերով Մոսֆիլմում դեր էր ապահովում Վիսոցկու համար, որպեսի փող վաստակի։ Кочерян устроил Высоцкого на картину к Эдмону Киосаян. Քոչարյանը Վիսոցկու համար Էդմոնդ Քյոսայանի ֆիլմում դեր ապահովեց։ Քյոսայանը դեմ էր, ասում էր Վիսոցկին խմիչք է օգտագործում, կարող է փաստի առաջ կանգնեցնել նկարահանման ժամանակ։ Քոչարյանը պնդեց, թե պետք է օգնենք մարդուն։ Քյոսայանը համաձայնեց եւ ճիշտ դուրս եկավ։ Վիսոցկին շատ կարկախապահ չէր նկարահանումների ժամանակ։ Էդմոնդ Քյոսայանը մի հայտնի խոսք ուներ, ասում էր, Մոսկվայում ցանկացած դերասանի ցանկացած պահի կարող եմ գտնել Վիսոցկուց բացի։ Володе Высоцком я песню придумать решил.
Վիսոցկու մահվանից հետո Բուլատ Օկուջավան գրեց նրան նվիրված իր երգը։ Հայ մեծ պոետ Վահան Տերյանի ազգական Օկուջավայի այս գործը խորհրդանշական ձևով ամփոփում է տաղանդավոր մարդու և մեր հայրենակիցների առնչությունների թեման։ Հայկ Արամնահապետյան, Առաջին ալիք, Միացյալ Նահանգներ։ Սա այս թողարկման վերջին լուրն էր, ցտեսություն և հաճելի հանգստյան օրեր։